գրվի, ունենա իրեն սիրող և հոգատար ընտանիքը, որպեսզի երբեք դրսում չհայտնվեն, որովհետև այստեղ բոլորը կամավորներ են և ոչ ոք չի կարող խաղալ և խնամքին պահել այս շիրիմներին, ինչքան էլ որ ցանկանան։ Այսինքն, եթե չորդեգրվեն, ինչ որ ժամանակ հետո, ինչքան էլ չուզեն, իրենք հայտնվելու են փողոցում։ Խնդրում եմ, ձեր 1% շանսը, եթե ունեք շուն որդեգրելու, որդեգրեք իրենցից մեկին։ Եթե կան շունիկների խնամատարներից մարդիկ, որ կցանկանան խոսել, կարող են խոսել։ Բարև բոլորին։ Իհարկե, այստեղ շունիկների մեծամասնությունից ես տեղեկություն ունեմ, կարող եմ յուրաքանչյուրին ներկայացնել։ Կարող եմ սկսել այն շունիկներից, ում որ ես իմ օգնող ընկերների հետ բերել եմ։ Երևի արդեն Բոյկայից տեղյակ եք, որ ցույց տվեցինք, երբ որ ինքը հափափիկով նվեր բարձրացավ։ Բոյկան այս սպիտակ շունիկն է, երեք ոտքանի։ Բոյկա, հիմա Բոյկան արդեն գրվի, ունենա իրեն սիրող և հոգատար ընտանիքը, որպեսզի երբեք դրսում չհայտնվեն, որովհետև այստեղ բոլորը կամավորներ են և ոչ ոք չի կարող խաղալ և խնամքին պահել այս շիրիմներին, ինչքան էլ որ ցանկանան։ Այսինքն, եթե չորդեգրվեն, ինչ որ ժամանակ հետո, ինչքան էլ չուզեն, իրենք հայտնվելու են փողոցում։ Խնդրում եմ, ձեր 1% շանսը, եթե ունեք շուն որդեգրելու, որդեգրեք իրենցից մեկին։ Եթե կան շունիկների խնամատարներից մարդիկ, որ կցանկանան խոսել, կարող են խոսել։ Բարև բոլորին։ Իհարկե, այստեղ շունիկների մեծամասնությունից ես տեղեկություն ունեմ, կարող եմ յուրաքանչյուրին ներկայացնել։ Կարող եմ սկսել այն շունիկներից, ում որ ես իմ օգնող ընկերների հետ բերել եմ։ Երևի արդեն Բոյկայից տեղյակ եք, որ ցույց տվեցինք, երբ որ ինքը հափափիկով նվեր բարձրացավ։ Բոյկան այս սպիտակ շունիկն է, երեք ոտքանի։ Բոյկա, հիմա Բոյկան արդեն